այս օրերի դեպքերից հետո իր իշխանության եւ երկրի առաջնահերթությունը համակարգը պահելն է բնականաբար։ Համակարգ ասելով նկատի ունեմ թե վարչատնտեսական, թե ռեսուրսների հարցով, թե քաղաքական համակարգն ինքնին։ Իսկ մյուս բարդությունը, որ իսկապես երկրում կա եւ բոլորն էլ խոսում են, այն է, որ այս պահին երկրի եղած հնարավորությունները, որ անկախ ինչքան ճիշտ է օգտագործվել, ինչքան չէ, շահառուները բազմազան եւ շատ են։ Դուք եթե հենց նավթային ռեսուրսների վաճառման պրոցեսներ, որ երկար է մասին, այս վերջի ամիսների շաբաթները խոսվում մասին, մեծ բարդություններ է առաջացնում եւ ահռելի գումարներ այս մեջտեղը առաջ գալիս։ Խոսքս այն է, որ բարեփոխություն ասած բառը, եթե իշխանության ուժի այն ամենաբիրտ կորիզը, վերջնական կարևոր կորիզը, նման քաղաքական կամք դրսևորի, որ նման բարեփոխումների գնա, ինձ թվում է բավականին մեծ ցնցումներ կլինի իշխանության ներս, որտեղ մեծ շահեր կան։